Daha da bir içelim. Bari Vovika. Hangi par hamar inçe de saygının trefsir. Çıkıdım. Ինանք մի տեղ նստենք, հանգիստ խոսենք։ Չէ, Հովիկարի, եստեղ խոսենք, ու հետո է շատ քիչ ժամանակ ունեմ։ Խոսենք, ոնց ասես։ Ինչի համար ես կանչել ինձ։ Գլխի չես ընկնում։ Չէ, այդքան տառապանքներից հետո, որ դու ինձ պատճառեցիր, մենք խոսելու բան ունենք իրար հետ դեռ։ Հա, ունենք։ Լավ, և ինչի մասին պիտի խոսենք, միգուցե այն մասին, թե դու ոնց 10 տարի առաջ մի օրվա մեջ, առանց որևէ բացատրություն տալու, թողեցիր ու անհետացար իմ կյանքից, այդ մասին ես ուզում խոսենք։ Եթե քեզ դա շատ է հետաքրքրում, կարող ենք խոսալ։ Տաս տարի առաջ ես իմ կամքով չեմ գնացել Հայաստանից, ես չէի կարող չգնայի, եթե ես չգնայի, քո և իմ հարազատների հետ շատ վատ բաներ կարողա կատարվեին։ Ոնց։ Չեմ, իրոպ էտ չեմ հասկանում քեզ։ Քեզ համար այդքան կարևոր է իմանաս, թե ինչա տեղի ունեցել 10 տարի առաջ։ Հովիկ, դու հիմա ինչ էլ ասես ինձ, ինչ էլ պատմես, և նույնա դա իմ անձնական կյանքում ոչինչ էլ չի փոխելու։ Ոկ, ես ուզում եմ իմանամ, ուզում եմ հասկանամ, լավ, ինչի համար, հանուն ինչի դու այդպես թողեցիր ու գնացիր, Մեր Դավոյի ծնունդն էինք տոնում, ռեստորանում, ծնունդի վերջում մի քանի լակոտ մտան ռեստորան ու իրանց շատ լկտի էին պահում, մոտեցա, որ դուրս հանեմ խոսամետները, Դավիթ նեկավացուց, որ դրանցից մեկ իրա ընկերնա, ու ինձ ասաց, որ ես չխառնվեմ, իբր իրանց ուզում է ճանապարհի, բայց հետո ուշացավ, գնացի տենամ դրանցից մեկը երկաթի ձողով խփում է Դավիթի գլխին, շարունակեմ հետաքրքիր քեզ լսել, ես վազեցի, վերցրի այդ երկաթի ձողով իրեքին լավ ջարդեցի, մինչև սկորիով եկան տարան, բայց Դավիթին փրկել չհաջողվեց, գանգոսկրի կոտրվածք էր ունեցել, այդ անասունները բայց դուրս գրվեցին հիվանդանոցից ու իրանց հետ ոչ մի բան չեղավ, դրանցից մեկի պապան պաշտոնյա էր, բայց հետո ես վրեժս լուծեցի Դավիթի համար ու գնացի Հայաստանից։ Կներես, կներես, ես չգիտեի։ Բայց դա հիմա ինչ ա փոխելու, ես ամուսնացել եմ ուրիշի հետ, ախր Հովիկ ջան, ես չգիտեի քեզ ինչ կան պիտի սպասեմ, լավ գոնե մի հատ զանգեիր ինձ։ Ես չէի կարող զանգել քեզ, որտեղ իմ զանգը քեզ քո համար շատ ճակատագրական կարող լինել, բայց ես քեզ չեմ մեղադրում, հեղաց է, հեղաց է։ Բա
Գայաննեի մասին որտեղից իմացար? Հայաստանում իմացա։ Գնացի տեսա երեխուն ու միանգամից հասկացա, որ իմ աղջիկն է։ Գայանին գիտի, ով այրա իսկական հայրը։ Չէ, Գայանին գիտի, որ իրա իսկական պապան նորայրն է, ամուսինս։ Բայց նրան պետք չի էլի խառնել ես ամեն ինչի մեջ, հա՞։ Չէ, չեմ ասում, որ չտեսնվես, հանդիպումներ չունենաս երեխո հետ, հետ չեմ ասում։ Ուղղակի պետք չի, որ Գայանն իմանա, որ դու ես իրա իսկական պապան։ Նա փոքր է, չի հասկանա, հաստատ չի հասկանա։ Գնանք ես երկու քայլի վրա, ռեստորան կա, մի կես ժամ նստենք, հետո ես քեզ կճանապարհեմ։ Չէ, հարմարավոր, ծանոթ մարդիկ կտեսնեն, իսկ Լիլի ջան, մի մտահոգվի դրա համար, ոչ ոք իրավունք չունի քո հասցեին պատբան մտածելու։ Գնա։ Լավ, բայց մենակ կես ժամով է, հա՞։ Կես ժամով։ Գալիս արբի։ Քուրիկ ջան, գնացել ենք այդ սրճարանը տեսնելու։ Հետո ո՞նց էր, հավանեցիք։ Ես շատ, բա դու ո՞ն ես գնում։ Խանութ եմ գնում, ինքան շատ բան ունեմ առնելու տան համար, կգաս իմ հետ։ Ոայ, բա որ հիմա նայ կնյազին կթողնայի գնալ, հենց նոր գնաց գործելով։ Ահ, ոչինչ, լավ, մի հատ տաքսի կբռնենք կգնանք։ Հա, դու կգաս ես այդ։ Չէ, ես զզում եմ տան համար առևտուր անելուց։ Բայ իհարկե, քո ուշքու միտքը յարմարկեքը չափչփելնա, ու անճաշակ շորեր առնելը։ Իմ շորերը հետ չեն անճաշակ չեն եղավ, դու նետ չի գալի, մի նայեք։ Միա ձենդ կտրի, հայ աղջի, ուշքու միտքը չուլու փալասնա, մի որ չտեսանք տան համար մի բան առես, կամ գոնե ամուսնդ համար։ Իմ ամուսնդը չի մտահոգում, նեզ որ դուք մի անհանգստաց եք, անդարամ տոտա ջան։ Բայ, քուրի ջան, բայց համեստ այդքան էլ անճաշակ չի ապտում, չէ՞։ Լավ էլի ճաշակից մի խոսի, մեկ քո ճաշակը, մեկ էլ քո կնգա։ Յա, ես էլ եմ անճաշակ ապրում։ Չէ, քո անճաշակությունը կնոջ ընտրության հարցում է, արդի։ Ինչ ես կանգնել ես նայում, արի գնացինք։ Սպասում է հաջորդ օրս փոխանով։ Դե շուտ արա, ես դրսում սպասում եմ։ Անճաշակ ես ապրում։ Ունենաս համեստը կաղուկա։ Լավ էլ արդ։ Բարակ ձեզի։ Բարակ ձեզ։ Ասում է ապում։ Արի քույրիկ ջան, բալ եմ ասում։ Արի վայ։ Ասա։ Մե հատ ընտանեկան զարար։ Չեմ հավատում ես սրանց, ինչի արնեմ։ Ասում եմ մե հատ ընտանեկան զարար, երազ եմ տեսեք շահեց։ Երազ ես տեսել դու առ։ Ես առնեմ, ես քան բալ առա, փող մնաս, պոտս որ առնեմ։ Առ մե հատ առ, քո ձեռքդ հետևա կշահես։ Մի հատ եմ առնելու։ Երկու հատ առ, որ շանսը շատ լինի, եթե չշահես փողը ես կտամ, վայ։ Դե չի ինձ քո փողը։ Կտան, երկու հատ, լավ ա, տուր։ Հատըտան։ Ասի տուր ես երկուսը, չա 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 չա, ես երկուսը տուր։ Բա չէ, այ մարդը, ես երկուսը տուր։ Ապրես շնորհակալություն։ Արկուլի ջան, դա ջնջի, ջնջի տեսնանք։ Ու Ֆարբի, տանը կջնջենք էլի հանգիստ պայմաններում, ինչ ես վրաժում։ Արի, ուշա։ Ցածացություն ձեզ։ Բարի շաբաթ ձեզ։ Բա չաչնոր։ Ապե պաստորեն, ոչ մի ձև չկա, որ Զիտան քո հետ բարի չի։ Չէ, ապես անգամ շատ լուրջ եմ։
հաստատ կբաժանվի։ Հետ կամ մի հուսահատվի, Լիպո ջան, բարով խերով թող երեխ են ծնվի, հետո ես ամենին Զիտան ուրիշ աչքերով կնայի։ Եթե սիրում եք իրար, անպայման լավ կլինի։ Չէ, ով ջան, ես անգամ հույս չունեմ, որ հետ կգատուն Զիտան։ Այս իմ ձեռով իմ ընտանիքը քանդյայի քեզ։ Բայ ռայց ինչ կապեր, գոնե դզվելա թե էլի նույնը։ Դա չէ, այն ինչ դզվել, ավելի վատացել է։ Էլ այդ վիճակով էլ գնացել է ջերմուկ։ Սաղ կոմերից պրոբլեմ արդեն չգիտեմ ինչ անեմ ես։ Դե Լիպո ջան, քո պրոբլեմները բոլոր լուծվող պրոբլեմներ են։ Դու հիմա պետք է սարը գլխով դատես։ Նա հասկանաս սիտուացիան, նոր մտածես ինչ ես անում։ Ջանջի մե հաջի մա։ Ջանջի մա։ Դա դաս ավտոս փոխելու ախտա։ Է, բայց ջանջի ջանջի։ Ահա։ Նա։ Էս մեկը բան չշահեցի կարբի։ Ա ոչինչ։ Մյուսը ջանջի, մյուսը ջանջի, մյուսը ջանջի։ Ջանջի ջանջի, ջանջի ջանջի։ Մեկ վեց։ Ահա։ Շատ լավ, շաո մը ջանջի։ Mom? Why? Mom! What are you doing? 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 What are you Ասկո, գրեցիր նամակը։ Գրեցի, Փայլակ ջան։ Ու ասեմ, որ ահագին հենց հետաքրքիր նամակ է ստացվել։ Դաժե որ մի մոմենտ նոր կարդում էի, արասի, սաղ ջանս փշակ խաղվավ։ Պոհ, ջանս փշակ խաղվավ։ Հելա կարդատանամ ինչ ես գրել, կարդալա։ Ախր, ամի որ կարդան, Փայլակ, կարող է հարևանները լսեն։ Այ մարդ, կարդա հարևանները չեն լսի, ստեղ խելոք մարդիկ են իմ հարևանները, արխային կարդա։ Լավ։ Բարև Հովիկ ջան, ո՞նց եք։ Մինչ բուն նամակին անցնելը, ուզում ենք ասենք ձեզ, որ դուք շատ վատ եք վերաբերվել ձեր հարազատների հետ։ Խոսքը մասնավորապես գնում է Փայլակի և համեստի հոր Ասկանազի մասին։ Մի գուցե դուք այլ վերաբերմունք ունենայիք այս երկու ազնվագույն մարդկանց նկատմամբ։ Արա, բայց դու ինչ ախմախ մարդ ես, արա։ Ինչի՞ որ, արա։ Արա, քեզից ախմախ մարդ կա աշխարհում, ես ինչ ես գրել։ Բա այդպես անանին կա նամակ են գրում, արա։ Այդ նամակը որ տանենք տանք, վրաս գլխի կգնի, որ մենք ենք գրել այդ նամակը։ Այդտեղ ես էսի գրել եմ, որ ինքը հասկանա, որ ինքը այս նամակը չեր ստանա, եթե իրան խելոք պահեր, կթողեին կաբրեր իր համար։ Դու դենց անանիմնի նամակ են գրում, չապել։ Այդ նամակը լա չգրած, հələ տեղ չհասած, մեզ վառում ես, որ մենք ենք այս նամակը գրել։ Այ Փայլակ ջան, ես հələ էսի հələ ներածությունն է, հələ բուն միտքը չեմ գրել։ Դու կարող ա պատմավեպես գրել, որ ներածությունն է։ Դու քեզ ոչ մի պետք չի վստահել, հələ Բարադի մարտես, դու ստեղ եղել տենամ, լավա որ կարդացի, որ չկարդային տանելու էին տանիք ու այդ վրաս գլխինգներ որ մենք ենք գրել։ Դու ինչ ես մեծ մեծ խոսում արա։ Դու պրոստը գեղարվեստական խոսքից բան չես հասկանում։ Ես չեմ հասկանում, ա գեղարվեստական խոսք։ Հա, դու չես հասկանում։ Դու ես հասկանում։ Հա։ Ախմախ բիզա ես, բայց դու այդ մարազմատիկ բիզա, կանի մենա ինչ եմ գրել։ Եար կարտա։ Այդ ենց են նամակը գրել։ Կարոչի սենց, հովը։ Մենք գիտենք, որ դու Ռուսաստանում հետախուզման մեջ ես։ Եթե ուզում ես, որ մենք ես նամակը չհանձնենք համապատասխան մարմիններին, ուրեմն վաղը ժամը 18:55 րոպեին $10,000 կվերցնես և կբերես ձեր բակում դրած դույլի մեջ։ Կդնես
սպորտային սունգայով։ Տեսալ ոնց են գերում անան իմ կանամակը, հա՞։ Հա, փայլակ, փաստորեն դու ավելի ժոստքի ստիլի մեջ ես աշխատի։ Իսկ ես սիրում եմ կլենդին մի քիչ փշի-փշի անեմ, հետո վերջում մի անգամից ուդարը հասցնեմ, բլետ։ Դու դոստի չունես, դու շարքային շաբլոն գործտվող ես, կլավուզնիկ ես, քո նմանները վխտում են փողոցներում, թափած են փողոցներում։ Չէ, դու ստիլ ունես, արա, դու էլ ուր էիր այն լագոտ, որոնցի ստիլագեին ասում իմ հակուկաբի համար, հա։ Այն պապուտ փոխանավոր հագնում, դու սեիդ գալի փողոց դրա համար էին ասում, հա, ստիլագ։ Դու ինչ գիտես, մոդել ինչ բան, արա։ Բա չէ, դու ես մոդից հասկանում, հա, լավ քո հասկացն, արա։ Լսի, արա, ես սաղ հասկացես գրածդ նամակը։ Մենակ այդ գրածդ ժամը չի հասկացա, անկապ ժամ ես գրել։ Ինչի ես գրել, օրինակ 18:55, յանի ինչ։ Օրինակ կարելի գրել 19:00, 18:30։ Հա, տենը ես ոչ քան ախմախ մարդ ես դու։ Դու ես հատուկ եմ գրել 18:55, որ կլիենտը լարված վիճակում լինի։ Ես հատուկ այդ անկապ ժամն եմ գրել, որ հովոնել քո նման մտածի, թե ինչի է այդ ժամը գրել, որ ինքը ներվայնանա, խուճապի մատնվի, դա մեր օկտին է աշխատելու, հասկացա՞ր։ Չէ, բան չհասկացա, բայց թող քո ասածով լինի, արա։ Փայլակ, հիմա այդ նամակը ով է տալու հովոյին։ Ո՞ս թե ով է տալու։ Կարո՞ղ եմ ես տանեմ այդ նամակը տամ հովոյին։ Բա կարո՞ղ եմ ես պիտի տամ, արա։ Համար ոչ դու, ոչ էլ ես, մենք որ տանք վրաս գլխի կանգնեն, որ մենք ենք գրել։ Մենք նամակի վրա կգրենք հովոյին, կտանենք իրաց դրանը կգցեն, տնեցիկից մեկը կանցնի, վերցնի, կտանի, կտա իրան։ Հա, այդ վարանդով, հա։ Լավ, ջոգի։ Հələ փալակ ես չեմ հասկանում, դու դուրը բավջե հատ չես ու դու մարա։ Քանի օրա ծեդում են հստած ենք, ոչ դու ես մի կտոր հաց դրել բերած, ոչ էլ ինձ ես տվել մի կտոր ու դե մարա։ Թող հարևաններիս ինչ ալը որ մենք հաց ուտենք մեր տանը, հա։ Եսը կվեկանանք, մետ կլվացվեն, կհակտվենք, կգնանք անտարամես տուն, հաց էլ կուտենք, մի բաժակ էլ բանկ խմենք, ունես որ արխային է։ Հա, հա, թե չես տամուսս 6-6 անեմ արդեն, դե շուտ ասել, հա։ Ինչ է դորինագույն, ոչ ված։ Չես կարա ապացուցես, ոչ։ Չես սպասում, սպասում, դես։ Չէ, չես սպասելու ոնց թե իա։ Բա ոնց սպասելու։ Սաթենիկ, ես ինչ ես ենց ուրախ, երեխեք ոնց են։ Սլավա բոգ, ու նիխ վսյո նարմալնը։ Ինչ լավա, լավա, լավա։ Ես էլ անհանգստանում եմ, չէլ դեն նորից արսանիկը տեղափոխենք։ Դա դե что, божу паси. Я бы не вынесла этого. Стоп. Господи. Я так счастлива, вот. Наконец-то Карина сготав и кянки аркаязин. Это просто чудо. Ես էլ եմ շատ ուրախ, Սաթենիկ ջան. Գորը կարքին տղայա։ Դա։ Իր ծնողներն են կարքին մարդիկ են։ Լավ, լավ։ Լսի, Սաթենիկ, մոռացաք ես ասեի, Գորի պապան էր զանգել, առաջարկում է, որ հարսանիքի ամբողջ ծախսը ինքը կատարի, որ մենք չծախսենք փող։ Կակետը չծախսենք փող, չծախսեն։ Այդ ինչ կա դրա մեջ, մարդը ուզում է իր տղու հարսանիքի ամբողջ ծախսը իր վրա վերցնի, ինչ կա։ Նու հասկացա իր տղայի, բայց մեր աղջկա մասին դու մտածում ես։ Այսինքն։ Այսինքն այն, որ նրանք ամուսնացնում են իրենց տղային, իսկ մենք ամուսնացնում ենք մեր աղջկան, ապետովը, որ մենք թույլ չպետք է տանք, որպեսզի Գորի հայրիկը միայնակ վերցնի իր վրա ծախսերը։ Սաթենիկ, ես չեմ հասկանում, թե դու ինչ ես ուզում ասել։ Ասածդ ի՞նչ է, ինչպես թե թույլ չտանք։ Այմարդ, փոխանակ ուրախանաս, որ կարքին առատաձեռն ախնամիներ ունենք, դու բողոքում ես։ Դա, բողոքում եմ, որտե՞ղ Майн, без аратадзер. Иск не дай бог, если возникнет малейшая проблема Горы кам Каринаи мичев этагаю, на кам мичапез ересов катан Каринаи, вот мен жмот ен кпсип скупой, тут ведь сузун, да? Бай Сатеник, ես արդեն քո ասածները իմ ուղեղի մեջ չի տեղավորում, ոնց են այն մեջ շենքի բամբասկոտ կանոնցից լինես, որոնք ամեն ինչի մեջ վատն են տեսնում։ Стоп! Да, браво, брависсимо. Думаю, кркнели ես. Ուրեմ ես բամբասկոտ կինեմ, да? Լավ, Սաթենիկ, ես չեմ ուզում այդ թեմայի շուրջը վիճեմ քեզ հետ։ Մանավանդ որ ես դեռ իմ համաձայնությունը չեմ տվել Գորի պապայի առաջարկին, վերջ։ Ой, слава тебе, Господи, слава тебе, Господи, что у тебя хватило ума не сделать этого, Кутик мой родной, ну пойми меня. А с кем я что торгуем, Горы Хайрикин, я бы шатаванул нра у Майрикин, в конце концов, инка ему керуине. Вот я сказал, мы петке Ратис линенк, то есть практикам кянки цуйцы тарвел, вот
պետք չէ թույլ տան, որ նա երբևիցե խոսեն Կարինայի վրա, օքե։ Սաթենեք, ես այդպես էլ ձեր կանացի լոգիկան չհասկացա։ Բայց եթե դու այդպես ես ուզում, այդպես է կանենք։ Ես կհրաժարվեմ Գորի պապայի առաջարկածից։ Հենց ոչ, էլ չխոսենք այդ թեմայով։ Մաղջում։ Նադա։ Գորբացին, ճամոտ բան է եղել, որ գնացել եք Կնյազենստում, մտածելով, որ ինձ փախցրել է։ Ես պատկերացա մաման այնտեղ ինչ է արել։ Խայտառակություն։ Էսի կար սկզբից պապա որ ասեց, ես չի հավատում, բայց հետո ես էլ սկսեցի կասկածել։ Լավ, այդ թեմայով չխոսանք, հա։ Գոր, իսկ ինչ ես ուզում, որ ամուսնանալուց հետո միանգամից գնանք Մոսկվա։ Ինչի՞ չես ուզում մնանք Երևանում, տուն կա, աշխատանք էլ կգտնես, կարծեմ դա քո համար պրոբլեմ չի։ Կարճան սկզբից մտածում էի, որ ամուսնանամ, անպայման ապրելու ենք Երևանում, բայց հիմա մտափոխվում եմ, չգիտեմ։ Ես էլ պատճառը։ Չէ, կար, ուղղակի ուզում եմ, որ երկուսով առանձին լինենք։ Դիտեք հաջորդ սերիայում։ Դա նայի։ Նայի, շարել եք, շարել եք։ Լուրջ է սոսը, նկան արդ շարել։